Ձեր թույլտվությամբ նաև անցանկալիներից ազատվելու գործընթացին վերջին շրջանում տեսանք մարդու իրավունքների հանձնաժողովի, ազգային ժողովի մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահ Թագուհի Թովմասյանի նկատմամբ իջ դրսևորում ունեցան, մեկով ամեջ նախագիծը բերեցին, մեկով ամեջ քվեարկեցին և արդյունքում լիազորությունների դանդարեցում ձեր գնահատական այս մասով, այսինքն միայն դատավորների ամենատեղից. Ես Տիկին Թովմասյանի հարցի վերաբերյալ օրեր առաջ հարցազրույց է տվել 24 News-ում, բայց հաշվի առնելով, որ ժողովուրդ օրաթերթն է, ևս մեկ անգամ կկրկնեմ և կփորձեմ փոքրինչ ավելի ընդլայնված պատասխան տալ։ Տեսեք, լսված լինելու իրավունքը դա այն իրավունքներից է, որի խախտումը անվերապահորեն, հա, նշանակություն չունի դատարանը լավ արել, սխալ արել, ճիշտ արել, այդ անձո իրավունքը խախտվել է, հանցագործ է, հանցագործ չէ, սխալը թույլ է տվել, թե սխալ թույլ չի տվել, լսված լինելու իրավունքի խախտումը դա այն բնական իրավունքի խախտումն է, որի պարագայում անկախ նրանից ինչ է տեղի ունեցել, դատարանը ֆիքսեց լսված լինելու իրավունքի խախտումը, վերանայման, գործը վերանայման կամ բեկանման կամ վերանայման կամ վերաքննության ուղարկելու, հա, նորից քննելու, չգիտեմ, որ եզրույթը կօգտագործվի, տարբեր վարույթներ կան, հա, եվրոպական դատարանը մեկ բառակապակցությունը օգտագործում մեր ներպետական դատարանները, այլ բառակապակցություններ են օգտագործում, բայց հաշվի առնելով, որ մեր վարչական դատարանը բավականին խիզախ դատարան է, որում մենք դատարան, որ ասում ենք, հիմնականում քննադատության առարկա է դառնում քրեական բարույթներով, քրեական գործերով և որոշ չափով քաղաքացիական ինչ-որ նույնպես աղմկահարույց գործերով, բայց մենք ունենք վարչական դատարան, որը ի զարմանս ինձ, ես իրոք զարմացած եմ, բավականին խիզախ և լավ դատարան է, և վստահ եմ, որ միայն այդ փաստը, եթե ապացուցվեց, իսկ դա ակնհայտ է, որովհետև Տիկին Թովմասյանը ունեցել է ժամանակավոր անաշխատունակության թերթիկ, դա ռուսերեն բյուլետեն ասածն է, երեխայի կարծեմ հիվանդության պատճառով ժամանակավոր անաշխատունակության թերթիկ, հիմքը չներկայանալու հիմնավորը ավելի հիմնավոր չի լինում, և չհետաձգել խախտել Տիկին Թովմասյանի լսված լինելու իրավունքը, սա մեր վերաքննիչ դատարանը արագացված կարգով անվավեր է ճանաչելու այդ որոշումը և Տիկին Թովմասյանը վերականգնվելու է, եթե հետամուտ լինեն նորից սկսեն այս պրոցեսը արդեն լսված լինելու իրավունքը չխախտելու համար, արդեն կլինեն լրագրողներ, կլինեն տեսախցիկներ, կլինի Տիկին Թովմասյանը և այդ բաթլը կշարունակվի արդեն այլ ֆորմատով, բայց այսենց, տեսեք, ես նախ երկու հարց առաջ այդ անտեսելու այդ սկզբունքը ընտրված, հա, թվում է, թե լավ բան է, առաջ է գնում գործը, առաջ չի գնում գործը, դա մեկ քայլ առաջ են անում, բայց երեք քայլ հետ են ընկնելու ապագայում, որովհետև Տիկին Թովմասյանը վերականգնվելու է, դատարանի որոշումով է վերականգնվելու, եթե ոչ հայկական Հայաստանի, ապա եվրոպական մարդու իրավունքների եվրոպական դատարանի կողմից է վերականգնվելու, ռոպե անգամ չեմ կասկածում, այդիսկ պատճառով առանձնապես իրավական քննարկումների առիթել չկա այս պահին, որովհետև երբ որ մենք ըստ էության գործի քննությանը անդրադառնանք, հա, Տիկին Թովմասյանը ասել է, չի ասել, պետք է ասել, չպետք է ասել, նման լիազորություն ուներ, թե չուներ, նման իրավասություն ուներ, թե չուներ, բարոյական նորմերից ելնելով է ասել, իրավական նորմը ինչ է կարգավորում, էթիկայի կանոնը խախտել, այդպես հարցեր չեն քննարկում, դատավարական պրոցեսուալ մեկ իրավունքը խախտվել, լսված լինելու իրավունքը, վերջ։ Այսինքն Տիկին Թովմասյանը, եթե այս գործընթացի մասով դիմի Հայաստանի Հանրապետության վարչական դատարան, հաղթելու է ԿՊԱ-ական պատգամավորների չեմ կասկածում, եթե հանգարց պարտվես, դա նշանակում է, որ ինչ-որ մեկը ուզում է ասել, որ մածունը սև է։